Ողջույն իմ շատ սիրելի YouTube-յան հետևորդներ։ Ես ու Նարեն եկել ենք նոր unboxing անելու։ Նայեցեք, միանգամից բացում ենք։ Չենք չարաշահում ոչ մեկի համբերությունը։ Վաու, ինչ շատ են։ Տես, նայ, արի հարթափանենք, որ այս իմն է։ Նա, Չէ, իմն է։ մամ, քոնը, Այո։ Ահա, տաբատ։ Վարդագույն։ Այ դեպ շատ տարածված է, թվում է տեսած կլինեք և իր ժիլետիկը։ դա նա, Չէ, սա էլ է իմ։ Նայ, այսպես պետք է մամին հագնի։ Ի դեպ հիմա գույնը այդքան էլ հաջող չի մեր սենյակի լուսավորությունը, որովհետև այն ժամն է, որ ոչ լույս է, ոչ մութ է, բայց մամ, գույնը իրականում ավելի լավն է։ Սա ինչ է։ Տես, Նարե, սա գիտես ինչ է։ հա, Սա Նարեի սիրած բանն է, որը իրեն չի կարելի։ Այսինքն կոսմետիչկա է։ Եվ մեջը, սպասի, բացենք տես, բացենք տես։ Ի դեպ սա նվեր էր, չգիտեմ ինչքանի գնումներ էի կոտ։ Ու, գուբկաներ անեք։ Սենց 4 հատ գուբկաներ է։ նանա, Մի հատ սենց երևի սպունգ է, որը ես չեմ օգտագործում նման բան, չգիտեմ ինչի համար է սա, մի հատ ասեք, եթե գիտեք։ քոնը, Վրձիններ են, այ սենց աշխարհի չափ։ նկարի, Ինչ լավ է, ես պետք է փոխեի եղած չեղածը, սենց նկարի, գուբկաներ են փոշի պուդրան դնելու համար, չի կարելի բերանը դնել, կեղտոտ է։ Նայեք, սրտիկներ կան, այս ինչ ա, Նար։ Սրտիկ է և փոքրիկ գուբկաներ են աչքերի տակ տոն դնելու համար։ Հավես է, շատ հավես է։ Սիրեցի ես այս սեթը, մենակ այս վրձինների մեջ ոնց որ թե նանա, նկարի, չկա իմ, այս նկարելու համար չի, բալ, այս քսվելու համար է։ Իմ սիրելի սենց մեծ վրձինները, որ ես փոշին եմ դրում, ես մեծ վրձիններ եմ սիրում, փոքրիկ են իրանց գլուխները։ Լավ, ինչևէ, ոչինչ։ Դուր բալես, դնենք մեջը, դնենք փակենք։ Դիր մեջը փակենք։ Դիր։ Էլի կա։ Չկա։ Սա փակում ենք, դնում ենք այստեղ։ Նայ, սանր, հատուկ խուճուճ մազերը սանրելու համար։ Ումն է սա։ Սա ումն է։ մամա շենը, Նարինն է։ նա, Հա, քեզ համար սանր եմ պատվիրել, որ քո խուճուճները սանրենք։ Տես, քոնն է էլի, բացեմ։ Չեն դնում սանրը բերանը։ Բացեմ։ Տես, բոթոները, ինչ սիրուն է։ Մի հատ նայեք, ինչ սիրուն է գույները, իսկապես։ Հələ արի հագի տեսնեմ լինում է հագիդ։ Ինչ չափ է։ Իրանց տակը 21։ Ու Նարեն ով 24 է հագնում, նույնիսկ մեծ է Նարեին հիմա սա։ Իսկ ես մտածում էի չի լինի, է հագին։ Շատ լավ է։ Մի ծկլ մեծ է, մի հատ էլ նասկի հագնի, շատ լավ կլինի։ Սիրուն է, չէ՞։ Շատ սիրուն է, հավանեցինք։ Ու բարակ է, այսինքն կարելի է հագնել նաև ամռան սեզոնին։ Սա այսպես, դա քոնն է, հավանեցիր դու։ Սա չենք դնում նանա, բերանը։ հակ, Հագնի, անհագի դու, մինչև դու հագնես, ես հաջորդը կբացեմ։ Ունենք տուփ։ Ինչ կա այս տուփում, ինչ որ մի բան ընկավ ինձ թվում է։ Ունենք ինձ համար նախատեսված կոշոներ։ Օ, ինչ սիրուն են։ Իսկ չափը։ Չափը ոչ մեկը չգիտի։ Բանան ես ուզում։ Մի րոպե, մի հատ հագնեմ։ Մի հատ հագնեմ, տեսնեմ լինում է ինձ։ Ինչ պատվիրել էի, հագա իրար։ Ահա, եղավ։ Ու տոչնի իմ հագով է։ Մի քիչ ցավեցնում է։ Լավ, ինձ թվում է, եթե զուգագուլպայով հագնեմ, կլինի հագիս։ Սա այսպես։ Անցնենք առաջ։ Գիտես, մի անգամ ինձ գրել էին, որ ինչի եմ ինձ ու Նարեին բաներ պատվիրում, իսկ քեզ ոչ մի բան չեմ պատվիրում, Բայց դե արի ու ասա, որ դու Թեմուից ոչ մի բան չես հագնում։ Շտատիվ։ Իմ մեծ շտատիվը կոտրվել է, ես չունեմ մեծ շտատիվ։ Բայց ես ունեմ փոքրիկը արդեն։ Էստեղ դնում ենք հեռախոս, տեսնենք ինչքան այն բացվում։ Այսքան քիչ է, բայց պուլտով է։ Ի դեպ ես մի հատ էլ պուլտով շտատիվ ունեմ, այն վարդագույնից նման է, չէ՞ սա։ Մի հատ էլ պուլտով շտատիվ ունեմ, այդ վարդագույնը, որի մասին հիմա ասում եմ, որի պուլտը կորել է։ Իսկ ով է կորցրել, Նարէ։ Չէ, սա հաստատ քոնը չի, սա իմն է։ Պուլտն էլ այսպես դուրս է գալիս, բայց չէ, սա իմն է, Նար։ Հիմա սա դնում եմ միշտ տուփի մեջ։ Մաման պետք է աշխատի է սրանով։ Անցնենք առաջ։ Ինչ կա այստեղ։ Շագանակագույն այս տարվա նորաձև գույնի։ Այ, ես Մամա սա շրջազգես, հա։ Դիմացը կարճ, կողքերից ու հետևը երկար։ Ինչ լավն է, մեծ է։ Սա այն տատական չափ որոշելու ձևն է ու հա, ըստ սրա մեծ է։ Տեսնենք մեծ կլինի թե փոքր։ Եվ իր տոպը։ Ոնց հասկանամ, այսպես։ Սա պետք է փորձել հասկանալ։ Եվս մեկ գույնի տոպ, այսպես։ Եվ այդ տոպի հետ տաբատ այսպես։ Հույս ունեմ հագիստ կլինեն, այսօրվա պատվերները այսքանն էին, շնորհակալություն որ նայեցիք, պաչիկներ եմ անում, չմոռանաք բաժանորդագրվել իմ էջին հաջորդ հոլովակները դիտելու համար։ Պակա։